Τσούκι και άκο Μάια Γκέρι Τζόνταν. Σεν πάει μότον έτσι. Við erum komin ekki að orska. Hey, hey, inchka? Oban man chegel. Dreck. Iz mi artsum piti oknek. Եթե էլի մաթեմիս պրոբլեմ ունես, ես այդ գործում չկամ։ Չէ, մաթեմը մոռացեք։ Պիտի իմանանք, որ մոռանանք։ Տղեք, դուք իմ ախպերներն եք։ Գիտեմ, որ ամեն հարցում ինձ կօգնեք։ Դրա համար ձեզ եմ ասում։ Ես սիրարվել եմ։ Տղեք, լուրջ ասում։ Հայք, գժվել ես։ Մենք այսօր վաղը տունտեղ թողում ենք Շաուլին են գնում դու սիրարվում ես։ Պարա, պես մնացել։ Թարգի Հայք, հոյերը խաչես։ Հայք! Ուրեմն լսեք, ինչ եմ մտածել։ Ձերը ջարդեմ։ Thank you.
Վախկոտ։